Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լույս տեսած է Հայրենիք պաշտոնաթերթի հերթական համարը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու բալադը փանացև ընդունած է Արցախի մեջ ականաձերծման համար 1.4 միլիոն դոլար օգնություն դրամատրելու վերաբերյալ։ Հայ-ադրբեջանական սահմանին պահպանված է հարաբերական անթոր։ Սուրբ Սոֆիայի դաջարին մեջ այսօր առաջին անգամ դեղի ունեցավ մուսլմանական աղոթք։ Ամերիկա Միացյալ Նահանգները խիստ նախազգուշացուցած է Թուրքիային։ Հունոդի պատմական կամուրջը կվերանորոգվի, կհիմնանորոգվի և տեխնիկապես կվերազինվին Բադանի հանդիսատեսի և Մհեր Մգրչյանի թատրոնները։ Լույս տեսավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա պաշտոնաթերթը հունիսի 1-2020 թվականին, թիվ 20 համարը։ Արևմտյան Հայաստանի պաշտոնաթերթը բարբերաբար կհրատարակվի ամենամսու սկիզբ արևմտյան հայերենով։ Հետադարձկաբի համար կրեցեք հետևյալ հասցեին։ Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու դան հանձնախումբը ճամփոփացած է Ամերիկայի հայ-թադի հանձնախումբին աջակցությամբ կատարված փոփոխության նախագիծին համար Արցախի մեջ մարդասիրական ականաձերծման համար միջոցներ հատկացնելու վերաբերյալ։ Այս նախագիծը գոչ կուղեց 1.4 միլիոն դոլարի օգնություն դրամատրելու Արցախին շարունակելու հալոթաստի ջանքեր փրկող ականաձերծման ճանկերը։ Փոփոխության այս նախագիծը կղեկավարվի Կոնգրեսի հայկական հանձնախումբի համանախագահ Ջեքի Սպիեր և այլ ներկայացուցիչներու կողմէ և աջակցությունը ստացած ավելի քան 30 անդամներու կողմէ։ Հանձնաժողովը նաև քննարկում են Հանաձի Հայաստանի օգնությունը 20 միլիոն դոլարով մեծնելու աջակցող փոփոխությունը։ Հայ-ադրբեջանական սահմանին պահպան վերահարաբերական անթոր, այս մասին Facebook-ի իրաչին քրած է Հայաստանի պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Հակառակորդը չի վախենցորդ Մովսես Բարավակարի ուղղությամբ տեղակայված մարդական թիրքերու առանցին հատվածներուն հրաձգային զինադեսակներեն խախտել է գրագի դադարեցման ռեժիմը 4 անգամ։ Հայկական թիրքերու ուղղությամբ արձակելով 28 գրագոց քրած է ան։ Այսօր Կոստանդու Բոլիսի Սուրբ Սոֆիայի դաջարին մեջ, որը վերջերս վերածվեցավ Մզգիթի 1934 թվականին, իդք առաջին անգամ դեղի ունեցավ մուսլմանական սրբազան ուրբաթորիա աղոթքը։ Հավատացյալ քաղաքացիները ողջ գիշերը անցկացուցել են Մզգիթի մոտ, մինչև աղոթքի սկսիլը, որը դեղի ունեցավ այսօր։ Քաղաքացիները, ովքեր 86 տարի անց կցանկանային Այա Սոֆիայի մեջ կատարել ուրբաթորիա աղոթքը, ժամը 10-ին սկսեցան մութ գործել դարած։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարությունը հանդես եկած է հայտարարությամբ, թադաբարդելով Թուրքիոյ իրականացուցած գազի որոնման աշխատանքները, որոնք լարվածություն գառաջացնեն Հունաստանի և Թուրքիայի փոխհարաբերություններուն։ Ինչպես հայտնի է, թուրքական կողմը հայտարարած էր Հունաստանին պատկանող Հրոթոսի և Մեյս կղզիներու միջև եղածով այն տարածքին գազի որոնման նպատակով սեյսմիկ ուսումնասիրություններ կատարելու վերաբերյալ։ Ըստ այդ հայտարարության, թուրքական օրուչ ռեյսնավը պետք է մուտք գործի այդ տարածք։ Հունաստանի, Եվրոպական միության երկրներու հետ միասին այս զարգացումներու վերաբերյալ իր մտահոգությունը հայտնել է նաև Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարությունը։ Պետքարտուղարությունը մասնավորապես կոչորած է Թուրքիային ցերն բահմանալ այնպիսի քայլերեն, որոնք ավելորդ լարվածություն գառաջացնեն հույն թուրքական հարաբերություններուն։ Ամերիկա Միացյալ Նահանգները հորդորեր է անմիջապես չեղարկել Հունաստանի չրային տարածքին իրականացվող ծրագրերն ու դադարեցնել գազի որոնման աշխատանքները։ Հիշեցնենք, որ Թուրքիայի հայտարարության են, եթե Հունաստանի իր նավադորմը փերած է մարդական պատրաստվածության և հունական նավերը դեղակայվել են Էգեյան ձովը։ Արցախի պետական միջոցներով կվերանորոգվի հունոդի պատմական կամուրջը, այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է պատմական միջավայրի պահպանության պետական ծառայություն ԲՈԱԳ-ի տնօրեն Արմինե Հայրապետյանը։ Անոր խոսքով վերանորոգման աշխատանքները սկսած են 2019 թվականին, սակայն եղանակային անփարե նվազ պայմաններու պատճառով դադարեցված են։ Արդեն մեկ շաբաթ է, ինչ վերը սկսած է հունոդի պատմական կամուրջի վերանորոգման ծրագիրը։ Իրականացնելով այս աշխատանքները, մենք կփորձենք վերականգնել պատմամշակութային արժեքներ ունեցող վայրերու նշանակությունը։ Վերանորոգելով գործող կամուրջը, այն նաև կհեշտացնի թևի հունոդ գյուղ դանող ճանապարհը, ավել ցուցած է Արմինե Հայրապետյանը։ Գհիմնանորոգվին և տեխնիկապես կվերազինվին Բադանի հանդիսատեսի և Մհեր Մգրչյան թատրոնները, այժմ կպատրաստվին աշխատանքի նախագծանախահաշվային փաստաթուղթերը։ Ծրագիրը կներառվի 2021 թվականի համայնքային բյուջեին։ Այս մասին Facebook-յան քրարում կատարած է Երևանի փոխքաղաքապետ Դիքրան Վիրաբյանը։ Ան նաև նշած է, որ Հրաչի Աղապլանյանի անվան պետական դրամատիկական թատրոնը սկսած էր վերազինվին 2019 թվականի Երևանի բյուջեյով։ Այդ նպատակի համար հատկացուցած են 150 միլիոն դրամ։ Դեղատրված լուսացայնային նոր տեխնիկան Հայաստանի մեջ առաջինն է իր տեսակով, հնչյուն այն մասնակիցները կաշխատի նոր թվային համագարքով, իսկ շուրջ 300 հոգի համար նախատեսված թահլիճը հանդիսատեսին կներկայանա ավելի հարմարավետ պայմաններով, օդափոխության նոր համագարքով, նոր բազկաթորներով և այլն։ Ի թեպ վերջին անգամ թատրոնը նորոգվել էր շուրջ 20 տարի առաջ քրած է փոխքաղաքապետը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ձեզի կներկայացնենք Կամանջա Սայաթնովա։
Ես Ալովակյան Պողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։